Բարևձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Հայտնի են Վրաստանի խորհրդարանական ընտրությունների նախնական արդյունքները, թեմայի շուրջ կզրուցենք Վրաստանի հարցերով փորձագետ Ջոնի Մելիքյանի հետ։ Բարևձեզ, պարոն Մելիքյան, թե շատերը կմտածեն, թե ինչու ենք այս պահին մենք խոսում Վրաստանի ընտրությունների մասին, սակայն սա չափազանց կարևոր է, քանի որ, ինչպես գիտենք, Վրաստանը ամենամոտիկ մեր սահմանակից հարևանն է և չափազանց կարևոր է հասկանալ, թե ինչ ներքաղաքական գործընթացներ են տեղի ունենում հարևան Վրաստանում։ Եվ այսպես Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը առավոտյան 8-10 տվյալներով հաղթել է ընտրություններում իշխող վրացական երազանք կուսակցությունը, այսպիսի տեղեկություն է հայտնում Ալիք մեդիան։ Փաստացի վրացական երազանքը կարող է բացարձակ մեծամասնություն կազմել, շուրջ 100 տեղ ունենալ և կոալիցիայի կարիք չունենալ, և վարկածներ կան, որ Գախարյան կպահպանի վարչապետի պաշտոնը, թեև մենք տեսնում ենք, որ ամեն ինչ կարգին չէ նաև հարևան Վրաստանում, որովհետև տնտեսությունը, ինչպես գիտենք, չափազանց վատ վիճակում է, հատկապես կորոնավիրուսի այս երկրորդ ալիքը, թեև Վրաստանում դա նշվում է որպես առաջին ալիք, և համեմատություններ անելու կազմով կարգով նշում են, որ նույն իրավիճակն է իրենց մոտ այս պահին, ինչ Հայաստանում ապրիլին լարին արժե զրկվում է, տնտեսությունը քայքայվում է։ Ինչ կանխատեսումներ ունեք դուք այս համատեքստում։ Տեսեք, արդեն տվյալները փոխվել են, մոտ ավելի քան 80% հանրատարածքների ձայները այնտեղ հաշվել են, և այս պահի դրությամբ 48% են համամասնականով ստանում իշխող վրացական երազանքը, և 26% երկրորդ քաղաքական ուժը Սակաշվիլու կուսակցությունը։ Այս պարագայում պետք է ֆիքսենք, որ համամասնականով իրենք հաղթել են, մեծ շանսեր ունեն, որ մաժորիտար շրջաններում ևս մանդատների մեծամասնությունը իրենք կստանան, այս պայդրությամբ 30-ից գրեթե 15-ում իրենք առաջի փուլով են անցնում, բայց ինչն է հետաքրքիր, տեսեք, ի սկզբանե մենք նույնիսկ այստեղ ենք խոսել, որ միգուցե երկրորդ ալիք կորոնավիրուսի, որը այնտեղ ակտիվ տարածվում է և բավականին լուրջ խնդիրներ ստեղծվեցին, և մի քանի օր առաջ նույնիսկ հակառեկորդ էր մահացության դեպքերի, 23 դեպքեր ֆիքսվել 24 ժամում։ Ուստի շանսեր կային և վտանգ կար, որ այս ամենը կազդեր մասնակցության ընտրություններին, բայց եթե մենք համեմատում ենք 16 թվականի ընտրությունների հետ, այն ժամանակ 51% էր մասնակցությունը, այս տարի 55, մոբիլիզացվեցին թե ընդդիմության գաղափարակիցները, թե իշխանությունը փորձեց մաքսիմալ մոբիլիզացնի իր էլեկտորատը, ուստի այստեղ այդ մաքսիմալ մոբիլիզացիայի պարագայում ռիսկերը իշխանության համար ավելի էին բարձանում, քանի որ ընդդիմադիր էլեկտորատի մոբիլիզացիան բերեց նրան, որ արդեն տեսնում ենք, որ միգուցե ես սպասում եմ, որ միջև 5 մաժորիտար շրջաններում երկրորդ փուլ տեղի կունենա, բայց դեռևս 10-ից 20%-ը ընտրատարածքների հաշվարկը ընթանում է, միգուցե մի քանի մաժորիտար շրջաններում ևս առաջի փուլով ավարտվի, բայց փաստ է, արդեն պետք է ֆիքսենք, որ 10-ից ավել շրջաններում երկրորդ փուլը տեղի ունենալու, և այստեղ թե իշխանությունների մաքսիմալ աշխատանքն է երկու շաբաթվա ընթացքում պիտի երևա, իսկ ընդդիմությունը պետք է փորձեն, այսօր արդեն Երևանից իրենք բանակցություններն են սկսել, Սակաշվիլու կուսակցությունը փորձելու է աջակցությունը ստանա այլ քաղաքական ուժերի, որ երկրորդ փուլերի պարագայում իրենց թեկնածուին ընտրեն, և Սակաշվիլին հայտարարեց, որ հանում է իր թեկնածությունը, նա ներկայացված էր իբրև ընդդիմության միասնական թեկնածու ուժը միասնության մեջ, և ազգային միացյալ շարժումը միավորվել էին։ Տեսեք, լուրջ խոչընդոտ դարձավ այդ հայտարարությունը նախկինում, երբ որ ինքը հայտարարեց, որ պատրաստակամ է վարչապետ լինին, նույնիսկ 2 տարով, որ նախկինում եղած խնդիրները կարգավորի և հեռանա, բայց տեսնելով, որ արդեն լուրջ կարիքը կա ընդդիմության այլ ներկայացուցիչների, այլ կուսակցությունների երկրորդ փուլերի պարագայում, տրամաբանական էր, որ ինքը հայտարարի, որ ինքը հրաժարվում է։ Ուրիշ հարց է, եթե իրենք ինչ-ինչ պատճառներով կարողանան պարլամենտական մեծամասնություն ստանան, ինչը գրեթե անհնար է այս պարագայում,
կարող է այդ հարցը եւս առաջ գա, հա, առաջին պլան։ Ուստի արդեն շտաբի ղեկավարը իշխող վրացական երազանքի մի քանի րոպե առաջ հայտարարություն արեց, որ ըստ իրենց ունեցած տվյալների մաժորիտար եւ համամասնական ձայները, եթե ընդհանուր հաշվում են, իրենք 76 ձայն արդեն ունեն եւ կարող են ձևավորեն պարլամենտական մեծամասնություն եւ կառավարություն ձևավորեն։ Բայց միգուցե ինտրիգային հարցեր կա, չնայած այս պարագայում եւս շատ հետաքրքիր է, որ եթե նույնիսկ մի քանի ձայն պակասի իշխանություններին, կա հնարավորություն հայրենասերների դաշինքի մի քանի ձայնը, իրենք մոտարապես 3%-ի աջակցություն են ստացել եւ իմ կարծիքով վերջնականում էլ 3% կլինի, միջև 4 ձայն, միջև 4 մանդատ իրենք կունենան, ավելի քիչ է քան ստե նախկին ընտրություններում, բայց կա հնարավորություն միգուցե կոալիցիայով, բայց իշխանությունների, այսօրվա իշխանությունների շուրջ ձևավորված կոալիցիայով, բայց այդ ամենա վատ սցենարի դեպքում, հա, իրենք գնան որոշ քաղաքական ուժերի հետ կոալիցիա ստեղծման։ Վրացի քաղաքագետները նշում էին, որ այս ընտրություններում վրացական էլեկտորատը պետք է ընտրի ցասումի եւ վախի միջը, վախի կորոնավիրուսից, իսկ ցասումի, որպեսզի կարողանա արտահայտել իր մոտեցումը իշխող կուսակցության խոստացած վրացական երազանքը իրականացնելու եւ տապալման մեջ իրականացնելու համար։ Տեսեք, չի ասի, որ վախի մտնոլորտ է տեղի ունեցել, այն փաստը, որ շրջաններից կեսում գրեթե հավասար են ձայները, մի քանի տոկոսով են տարբերվում եւ 50%-ին չեն հասը, աջակցությունը անդիմադիր քաղաքական գործիչների ցույց է տալի, որ բնակչությունը, որը բոլոր հարցումներով վերջի 5-6 ամիսների ընթացքում կատարված շատ լուրջ էր, մեծ թիվեր այն անձանց, ովքեր չէին պատասխանում կամ ասում էին դեռևս չեն կողմնորոշվի, միջև 40%-ը նույնիսկ հասել, եւ այսօր արդեն մենք դրա արդյունքը տեսնում ենք, որ անձինք գնացել են, քվեարկել են ոնց իրենք ուզել են, միգուցե որոշ շրջաններում եւ եղել են դեպքեր, ասում են, որ նույնիսկ գումարներ են տրամադրվել, հա, ձայների համար, բայց նույնիսկ այդ պարագայում գումարը վերցվել է եւ անձը քվեարկել է այնպես, ինչպես մտածել է այդ պայդրությամբ։ Ուստի այսօր մի կողմից, եթե երկրորդ ալիքը մի քիչ ավելի ուշ լիներ կորոնավիրուսի, միգուցե վարկանիշը ավելի բարձր լիներ իշխող թիմի, բայց սեպտեմբերից սկսած, հա, այս 2 ամիսի, երբ որ հենց նախընտրական պայքարն էր ընթանում, արդեն որոշակի խնդիրներ եղան, չնայած սոց աջակցության ծրագրերը եւս շահոնակվեցին, նոյեմբերի 1-ից կոմունալ 3-4 ամսվա ընթացքում կոմունալ վճարումները որոշ կատեգորիա բնակչության պետությունը հոգա եւ այլն եւ այլն, բայց նաեւ շատ դժվար իրավիճակ կստեղծվի հենց ընտրություններից հետո, ձևավորելուց հետո կառավարությունը, պարլամենտական մեծամասնությունը պետք է հասկանան, որ լարի արժեզրկումը չի կանգնելու, պետությունը բոլոր սոցիալական ծրագրերը արել է գրեթե 50%-ով արտաքին պարտքի հաշվին, ավելացնելով արտաքին պարտքը եւ հասցնելով մոտ 60%-ին ՀՆԱ-ի, եթե մենք համատության մեջ ենք դնում, ինչը կրիտիկական հենց կարմիր գծին է հասնում, դրանից հետո բավականին լուրջ խնդիրներ կարող է պետությունը ունենա։ Ուստի գալիք տարի կորոնայի երկրորդ տարիքի զուգահեռ լուրջ տնտեսական խնդիրներ են ունենալու եւ այստեղ իմ կարծիքով նաեւ կա հնարավորություն, որ եթե ընտրական պրոցեսները կարողանա իշխանությունը կարողանա ինչ-որ ձևով կառավարելի դարձնի կամ ավելի անվտանգ իրեն համար, իրենք նաեւ արտաքին քաղաքականության վրա արդեն պիտի ուշադրություն դարձնեն եւ այդտեղ ին կարծիքում նախկինում եղած հակառուսական այդ հայտարարությունները, որ այս իրենց խորությամբ եւ մակարդակով գրեթե ասել են Սակաշվիլի ժամանակվա այդ ռետորականությունը, եւ իմ կարծիքով նաեւ դե պետք է կապեն ընտրությունների հետ, քանի որ իրենց մեղադրում են ռուսական քաղաքական ուժ լինելու մեջ, իրենք ռուսականության մեջ, սակայն մենք տեսնում ենք, որ Վրաստանը անշեղորեն գնում է դեպի ՆԱՏՕ, միտում կամ որևէ ապացույց պրոռուսականության մեջ չկա, եթե մարդիկ
i verço pragmaticoren între ele vor petke areftur lini vor vrea stani khagakatsinere gone karoghanan gyugh mterk cam ghininere vacharen vor karoghanan apren im kartsikov et prorusakanutyun chi eti provratsakan motetsume vor talis e hnaravorutyun բավականին ագրեսիվ Թուրքիա ունենալու դեպքում, երբ որ գրեթե արտաքին առևտուրը, ներմուծումը Թուրքիայի հաշվին է կատարվում, գոնե Ռուսաստանի հաշվին, իրենք կարողացել են արտահանումը իրականացնեն և արտաքին որպես շուկա բավականին ակտիվ օգտագործում էին. Ուրիշ հարց է, որ այս ամիսների ընթացքում մի շրջան եղավ, երբ որ չինական շուկան առաջնային դարձավ. Կորոնայի հետ կապված միգուցե որոշ սահմանափակումներ կային, բայց այստեղ շատ կարևոր է, որ իրենք նաև արտաքին քաղաքականությանը ուշադրություն դարձնեն, իմ կարծիքով արտգործ նախարարը կփոխվի, և պետք է նաև մենք սպասենք, որ որևէ ակտիվություն լինի նաև հայ-վրացական հարաբերությունների շրջանակներում։ Տեսեք, Թուրքիան և Ադրբեջանը ահռելի տնտեսական ազդեցություն ունեն Վրաստանում և դրական հայտորեն ազդում է նաև արտաքին քաղաքականության վրա, սակայն նույն Գելավասաձե քաղաքագետ Գելավասաձեի հետ հարցազրույցի ժամանակ այս հարցին նա հակառակ կոնցեպտ ներկայացրեց և հակառակ մեղադրանքը նշելով, որ որևէ թուրքական կամ ադրբեջանական ազդեցության մասին խոսք չի կարող լինել, և որ հակառակը այդ ամենը ռուսական է։ Ասեմ, շատ նեղ շրջանակներում են թուրքական վտանգի մասին խոսում, խոսում են փակ քննարկումների ժամանակ, աշխատում են չխոսեն մամուլի հետ և հրապարակային։ Ադրբեջանի ազդեցությունը մի ցուցիչ, հա, մի փաստ։ Երկու մամուլի ասուլիս այս շաբաթների ընթացքում, երբ որ մեր մոտ պատերազմներ եւ ընթանում է, չէ՞, պատերազմը, երկու անգամ Սոկարը իր կողմից կազմակերպել է դեսպանատան համար Ադրբեջանի բրիֆինգ, որտեղ ներկային բոլոր լրատվամիջոցները եւ ադրբեջանական կառավարության դիրքորոշումը բոլոր վրացական լրատվական միջոցներին ներկայացվել է, եւ իմ կարծիքով եւս ցուցիչ է, շատ կարեւոր, եթե մենք նկատի ունենանք, որ Սոկարը բավականին լուրջ ազդեցություն ունի Վրաստանի ներսում, նույն ծրագրերը, եթե մենք համեմատենք Հայաստանի հետ, հա, նախընտրական շրջաններում միշտ գազիֆիկացիայի հարցը շատ էր քննարկվում, Հայաստանում էլ նույն հարցը, նույն խնդիրները կան Վրաստանում, Սոկարն է այդ հարցերով զբաղվում, ուստի նույնիսկ ընտրություններից առաջ իշխանություններին ադրբեջանական Սոկարը ևս աջակցում էր, քանի որ տարբեր ծրագրեր գազիֆիկացիայի տարբեր շրջաններում Վրաստանի իրականացվում են, ուստի Սոկարը նաև ունենալով ազդեցություն գովազդային շուկայում ունի իր լեծակը ազդեցության մամուլի վրա Վրաստան, վրացական։ Եթե Փափուկ ուժի կիրառման դասական օրինակ, ինչպես մենք տեսնում ենք, նաև մշակութային ուժի կիրառումը, էքսպանսիա իրականացում, ինչպես նաև տնտեսական ծառայության մամուլի մասով, այստեղ ավելի կոշտ ուժն է իմ կարծիքով աշխատում, քանի որ ունենալով լեծակները գովազդային շուկայում, որևէ վրացական լրատվամիջոց, որը Սոկարի գովազդն է իր մոտ տեղադրում և գումար է աշխատում, առնվազն պրոհայկական որևէ նյութ չի դնի, իսկ եթե իրենք նաև փորձեն ինչ-որ բան հրապարակեն, իրենք առաջնայինը հենց ադրբեջանական դիրքորոշումն է տալի, հետո ինչ-որ չափով որոշները, ոչ բոլորները, բալանսավորելու համար նաև հայկական ինչ-որ Իսկ նաև Սոկարով է պայմանավորված այդ նեղ շրջանակներում են, որ քննարկում, ինչպես գիտենք, լրատվամիջոցները չորրորդ իշխանությունն են, որը բարձրաձայնում են իր ուղղությունները, հենց Սոկարի ազդեցությամբ է գովազդային շուկայում պայմանավորված այն լռությունը և այն քննարկումները Վրաստանում, որ Թուրքիայի և Ադրբեջանի ուժեղացող ազդեցությունը նեղ շրջանակներում է քննարկվում։ Այնտեղ նաև պետության մոտեցումը կա, պետության մոտեցումն էլ է հետևյալը, որ ռազմավարական գործընկերներ են Թուրքիան և Ադրբեջանը, և դրա մասին, այդ վտանգի մասին խոսելը ոչ այդքան կորեկտ է։ Կա այդ մեխանիզմը, կա այդ ազդեցությունը, կա մամուլի նաև ոչ այդքան ազատ անկախ աշխատելն է այս հարցերի շուրջ, ինչ ուզես կարող ես Ռուսաստանի մասին գրես, կապես բոլորին Ռուսաստանի հետ, Ռուսաստանի հատուկ ծառայությունների հետ, բայց եթե հարցը գնում է Թուրքիայի մասով, Թուրքիային է վերաբերվում, այստեղ արդեն որոշ տաբուներ են աշխատում։ Մյուս հարցն է, որ տարբեր ծրագրեր կան, տարբեր ֆինանսավորումներ, նույնիսկ վերլուծական կենտրոնի ֆինանսավորումներ կան, թուրքական տիկան միջազգային աջակցության իրենց
գործակալությունը եւս Վրաստանում շատ ակտիվ աշխատել է, ոչ միայն Փափուկ ուժի ուղղությամբ, նաեւ իրենք աջակցում են տարբեր ծրագրերի հետազոտական կենտրոններ են հիմնել, ֆինանսավորում են, ինչը նաեւ անդրադառնում է փորձագիտական հանրությանը։ Եվ միգուցե փորձագետը հասկանա, որ ռիսկեր կան, բայց այդ փորձագետը իր ֆինանսական ապագայի հաշվին այդ ռիսկերի մասին չի խոսի։ Դրա համար կա այդ իրավիճակը, եւ եթե մենք Տավուշյան դեպքերի ժամանակ չտեսանք այսպիսի տարբերություն մամուլի լուսաբանման, արդեն այս շաբաթների ընթացքում շատ ակնհայտ երևում է, նաեւ այստեղ ազդեց ընտրությունների ֆոնը, որոշ պրոիշխանական լրատվամիջոցներ, քանի որ իրենց պետք էին թե հայերի ձայները, թե ադրբեջանցիները, իրենք բալանսավորված էին տրամադրում տեղեկատվությունը, բայց այն մասնավոր ընդդիմական ալիքները, ընդդիմության հետ կապ ունեցող, իրենք ընդհանրապես հարց չէին լուծում այդպիսի, եւ իրենք ադրբեջանական հորակարգն են առաջ բերում, եւ միգուցե եթե Հայաստանից ինչ-որ հայտարարություններ տեղադրվում էին, ավելի նեյտրալ, ավելի ոչ այդքան թիրախավորված, հա։ Ակնհայտորեն Ղարաբաղյան այս պատերազմով նոր իրողություն է ստեղծվում տարածաշրջանում։ Մենք տեսնում ենք, որ Ադրբեջան ամբողջությամբ կլանվել է Թուրքիայի կողմից և դուրս է եկել ռուսական ուղեծրից։ Ադրբեջանի չկորցնելու համար է նաև ինչ-որ առումով որոշ փորձագետների կարծիքով այս պատերազմը Ռուսաստանի ազդեցության կողմից, և եթե Ռուսաստանին հաջողվի այս պատերազմի արդյունքում վերականգնել իր ազդեցությունը Ադրբեջանում, արդյոք նա կգնա հետագայում Վրաստանի հետևից։ Տեսեք, շատ կարևոր է այսօր փաստենք, որ մեր տարածաշրջանի ստատուս կվոն կամ միջավայրը անվտանգային այսօր ձևավորվում է առաջնագծում։ Եվ Վրաստանում ևս շատ մեծ ուշադրությամբ հետևում են այդ գործընթացներին։ Եթե հայկական կողմը, իսկ այստեղ շատ կարևոր է, որ ինչքան էլ որ միջնորդները, նույն Ռուսաստանը, փորձեն կողմերին նստացնեն բանակցային սեղանի շուրջ, շատ կարևոր է, որ առաջնագծում մենք կարողանանք որոշ արդյունքների հասնենք, ինչը նաև ապագայում կթելադրի նոր ֆորմատի բանակցություններ, քանի որ նախկինում եղած ֆորմատը իմ կարծիքով արդեն չի գործում, տարածքներ խաղաղության դիմաց, երբ որ դու արդեն ունես պատերազմ, որը չի ավարտվել, մի քիչ դրա մասին արդեն իմ կարծիքով ավելորդը խոսել, բայց շատ կարևոր է, որ առաջնագծում մեր բանակի դեմ դրված հարցերը լուծում ստանան, ուստի դրանից հետո շատ-շատ բաներ կարող է տարածաշրջանում ևս փոխվի։ Ինչ որ ստատուս կվոյի կգանք, և այստեղ Վրաստանը ևս շատ ճկուն մոտենում է այս հարցին և փորձում է հասկանալ, եթե Ռուսաստանի գործոնը տարածաշրջանում ավելանում է, մենք զուգահեռ կարող ենք տեսնենք այն, ինչ որ տեսանք 12-14 թվականներին, երբ որ միջև ուկրաինական ճգնաժամը և իշխանապահությունից հետո Վրաստանում նույն վրացական երազանքը կտրուկորեն փոխել էր իր արտաքին քաղաքականությունը և նույնիսկ ռետորականությունը Ռուսաստանի նկատմամբ, բացվեց շուկան, առևտուր, կոնտակտներ էին եւ այլ եւ այլն։ Եվ ուկրաինական ճգնաժամից հետո մի քիչ ավելի ռետորականությունը հակառուսական ավելացավ, ասա որոշ լուրջ, հա, նույնիսկ համեմատենք Սաակաշվիլու շրջանի հետ, գրեթե նույն մակարդակին, բայց արդեն այսօր կա միտում, որ եթե դերը Ռուսաստանի ավելանում է, իրենք ավելի ճկուն կփորձեն այս ուղությամբ աշխատեն, և միգուցե նաև Ռուսաստանի նկատմամբ իրենք սկսեն որոշ նոր էներգիայով կամ նոր ֆորմատների շրջանակներում կամ նույն Կարասինաբաշիձեի ֆորմատը ընդլայնելով նոր թափով այդ բանակցային պրոցեսը։ Մենք տեսնում ենք, որ այսօր հայ-վրացական հարաբերությունները լրջագույն քննություն են հանձնում։ Մենք գիտենք նաև, թե որքան էլ Վրաստանը փորձում է պարիտետ պահել, այնուամենայնիվ Վրաստանը թույլատրում է Ադրբեջանում ռազմական օթանավերի թռիչքը իր տարածքով, ադրբեջանական օթանավերի։ Արդյոք այս համատեքստում ինչպես պետք է վերանայվեն և ափդեյթ լինեն հայ-վրացական հարաբերությունները այս պատերազմից հետո, որտեղ մենք կարող ենք ենթադրենք ապրել առանց Ուկրաինայի, իսկ արդյոք կարող ենք առանց բարիդրացիական հարաբերությունների Վրաստանի հետ։ Տեսեք, շատ կարևոր է, որ մենք պետք է ֆիքսենք, որ
հայ-վրացական հարաբերությունները բարեդրացական են եւ երկու պետությունը իրար համար կարևորություն ունեն։ Մենք իրենց տարածքով դուրս են գալի աշխարհ, մեր առևտուրն է իրենց տարածքով արվում, նաեւ մեր քաղաքացիներ ունեին տարիների ընթացքում բավական լուրջ ներդրում թե տնտեսության մեջ, տուրիզմի մասով, ինչը նաեւ Վրաստանի համար է շատ կարևոր եւ այն ամենը ինչ տեսնում ենք այս շրջանում, երբ որ հակավրացական տրամադրություններ էին այստեղ ակտիվանում սոցցանցերում, ինչ-ինչ ուժերի բնական է, ինչ-ինչ նաև ուժերի կողմից հրահրված, տեսնելով մտահոգությունը Թբիլիսիում, տեսնում ենք, որ ի վերջո այնտեղ եւս մտահոգություն կար եւ իրենց համար եւս կարեւոր է, որ հայ-վրացական հարաբերությունները լինեն ստաբիլ եւ բարեդրացիական։ Եվ շատ կարևոր է, որ այս ամենից հետո դուք շատ հստակ ասացիք այդ քնության մասը։ Մենք այդ քնությունը հանձնենք եւ կարողանանք դրանից հետո վերանայենք կամ գետադած հայացքով տեսնենք ինչ խնդիրներ կային այս շրջանում, ինչի վրա պիտի աշխատենք։ Պետք է ֆիքսեմ, որ վրացական կողմը, Վրաստանը երկու երկրներից մեկն է, Իրանը երկրորդն է, ում համար ընդհանրապես ում շահերից չի բխում պատերազմը մեր տարածաշրջանում, մեր եւ ադրբեջանցիների միջև, ում շահերից չի բխում, որ այդ պատերազմը ներթափանցի իրենց տարածք, քանի որ այնտեղ թե հայեր են բնակվում, թե ադրբեջանցիներ եւ պայթում կարող է նաեւ այնտեղ տեղի ունենալ ներսում եւ այսօր նաեւ տեսնելով, որ նույն ջավախքում իշխանությունների ներկայացված մաժորիտար թեկնածուն Սամվել Մանուկյան ստացավ 60%-ից ավել քվե, ինչը եւս ցույց է տալի, որ այնտեղի բնակչությունը նախընտրում է, նույն նամանավանդ Սակաշվիլու, մենք դրա մասին եւս Սակաշվիլու հայտարարության մասին այստեղ խոսել ենք, պրոադրբեջանական այդպիսի հայտարարությունները ընդհանրապես ընդդիմադիր այդ քաղաքական գործիչների պահված կա այս շրջանում, մեզ ցույց է տալի, որ այսօրվա իշխանությունները այն գործընկերներն են մեր իշխանությունների, ում հետ կարելի է բոլոր խնդիրները, բոլոր հարցերը լուծել եւ փորձել մաքսիմալ կառուցողական ձևով մեր հարաբերությունները խորացնել։ Մենք եւս, բայց այս ամենը ասելով պետք է ֆիքսենք, որ մենք պիտի նաեւ հասկանանք ամեն մի գործընկերոջ կարմիր գծերը եւ իրենց սահմանափակումները, իրենց հնարավորությունների, ուստի այս պարագայում Վրաստանից պետք չէ սպասել ավելին, քան իրենք կարող են մեզ համար անեն կամ չանեն կամ ինչ քաղաքականություն կարող են վարեն։ Մաքսիմալ ձևով, մաքսիմալ կերպ իրենք փորձեցին օգտակար լինել, հարթակ առաջարկեցին, իրենց տարածքը նեյտրալ հրճակեցին, ինչի նաև մի էլեմենտներ, որ իրենց քաղաքացիները այս պատերազմի մեջ չլինեն, քանի որ վերադարձից հետո կար ռիսկ, որ նաև Վրաստանի տարածքում որևէ խնդիրներ կարող են լինեն։ Ուստի բարեբախտաբար, քանի որ կորոնայի շրջանում սահմանները փակ են, այդպիսի խնդիրներ գրեթե չեն տեղի ունեցել, չնայած մեր մամուլը մի քիչ չհասկանալով սպեցիֆիկ հարցերը մեր առաջ մարտիկներին, ովքեր գնում են առաջնագից ջավախցիներ կոչելով, չմանրամասնելով, որ Հայաստանի քաղաքացի ծագումով ջավախցիներն են կռվում այնտեղ, ինչը շփոթմունք եւ որոշ մտահոգություն է ստեղծում, ես մարբերաբար հետևելով սոցցանցերին կամ որոշ փորձագետների հետ խոսալու, այնտեղ իրենք ճիշտ չեն ընկալում եւ այս մանրուկները մենք պիտի եւս կարողանանք ճիշտ տրամադրենք, որ ցույց տանք, այո, ջավախցիները իրենց լուման ունեն առաջնագծում այսօր, բայց այն ջավախցիները, որոնք այնտեղ են, իրենց հետ կապված եւս մենք պիտի չստեղծենք իրավիճակ, երբ որ իրենք հարվածի տակ լինեն եւ հակահայկական ալիք այնտեղ լինի կամ ինչ որ որևէ կոնֆլիկտային իրավիճակ այնտեղ տեղում չստեղծվի։
Շնորհակալություն, պարոն Մելիքյան, իսկապես նման բարդ տարածաշրջանում ապրելով չափազանց կարևոր է հասկանալ հարևան կարևոր քեզ համար երկրի կարմիր գծերը, ինչպես նաև շահերը և փորձել այդ շահերի վրա խաղալ և գտնել, այսպես ասած, ընդհանուր հայտարարություն։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք Վրաստանի հարցերով փորձագետ Ջոնի Մելիքյանի հետ, գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին դրատվականի եթերում։